Արարատ հեռուստաընկերությունը ներկայացնում է բացառիկ նախագիծ, բացառապես օրինավոր որսի և ձկնորսության մասին։ Հայաստանում թույլատրելի որսատեսակները, ինչ կարելի է որսալ և երբ են որսասեզոնները։ Ամեն շաբաթ ձեզ սպասվում է ադրենալին, արկածներ, հետաքրքիր մարդիկ, միջոցառումներ և մրցումներ, որսորդական խոհանոց և իհարկե հաճելի հանգիստ։ Որսորդության գաղտնիքներից մինչև ձկնորսության արվեստը։ Որսորդական արկածներ, դիտեք կիրակի 21:30-ին Արարատի եթերում։